Եթերում երկխոսության լսարան հաղորդաշարի հերթական թողարկումն է Եվրոմիությանը Հայաստանի անդամակցության հանրաքվե անցկացնելու անհրաժեշտության մասին, այսօր կխոսեմ հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի հետ։ Ողջունում եմ մեր տաղավարում։ Հունիսի 14-ին ժողովրդավարական ուժերի հաշտակի անդամ 4 կուսակցությունները հանդես եկան ասուլիսով, այսօր նաև 3 անդամների, ինչպես նաև քաղաքացիական ներկայացուցիչները ներկայացնելով Եվրոմիությանը Հայաստանի անդամակցության հանրաքվե անցկացնելու նախաձեռնությունը։ Ինչով է պայմանավորված հանրաքվեի միջոցով, հնարավոր չէ, որ Հայաստանի իշխանությունները իրենք դիմեին Եվրոմիությանը անդամակցելու համար։ Շատ օրինաչափ կլիներ, եթե իշխանությունը ինքը վերցներ նախաձեռնությունը եւ ինքը տաներ գործընթաց առաջ, եւ իրենք քանիցս նշել են, որ իրենք են հենց այս օրակարգի գրողը եւ որ սա իրենց օրակարգն է, եւ եթե հիշում եք անցյալ տարեվերջին Հայաստանի վարչապետը Եվրախորհրդարանում իր ելույթով նշում էր, որ Հայաստանը պատրաստ է այնքան մերձենալ Եվրամիությանը, որքան Եվրամիությունը պատրաստ է ընդունել։ Դրան հաջորդեց արդեն Եվրախորհրդարանի մարտ ամսին ընդունած բանաձևը, ըստ որի նրանք հանձնարարում էին Եվրոպական միության գործադիր մարմնին պատրաստել Հայաստանի անդամակցության հայտը ընդունելու, որին հաջորդեց արդեն ապրիլի 5-ի հայտնի հանդիպումը Ուրսուլա ֆոն դեր Լայենի եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարի մասնակցությամբ։ Մենք տեսանք, թե տարածաշրջանային ինչ լարվածություն էր այդ արթիվ։ Եվ ամենակարևորը, ընդամենը մայիսին վարչապետը Դանիայում մի ելույթի ժամանակ ասաց, որ շատ կուզեր, որպեսի այս տարի Հայաստանը դառնա Եվրամիության անդամ։ Հիմա սրանք օրինակ կարևոր ազդակներ չեն, որ Հայաստանի իշխանությունը հենց պիտի ինքը վերցներ, նախաձեռներ այս գործընթացը։ Մենք տեսանք, որ Հայաստանի իշխանությունները մեր լսումներին ի պատասխան պատրաստ չեն այդ ոչ այդ կամքը հանդես բերել, ոչ այդ խիզախությունը, եւ այն վախերը, որոնք կան մի կողմից Ռուսաստանից, Իրանից, Թուրքիայից, Ադրբեջանից, պարալիզացրել է Հայաստանի իշխանությունների կամքը, ընդհանրապես այս կարգի, այս մասշտաբի օրակարգ առաջ մղելու համար։ Ես սա ասում եմ, որովհետև Հայաստանի իշխանության տարբեր ներկայացուցիչների հետ ունեցել ենք հանդիպումներ եւ տեսել ենք իրենց հիմնական դիրքորոշման նաեւ պատճառները։ Բացառապես պիտի ասեմ ձեզ, որ վախերով են դրանք պայմանավորված, իսկ վախը պարալիզացնում է բանականությունը, ողջամտությունը եւ այլն։ Ինչի՞ չէի ուզենա, որ հարցը բացառապես մնար իշխանության տիրույթում։ Այդպիսի փորձ կա Վրաստանում։ Վրաստանի նախկին իշխանությունները որոշեցին սահմանադրության մեջ ֆիքսել, որ Վրաստանի եվրոպական ինտեգրացիան դա փաստորեն միակ հեռանկարն է եւ դա ամրագրվեց իրենց սահմանադրության մեջ, բայց ոչ ժողովրդի կամքով, դա իշխանության կամքով ներառվեց այնտեղ։ Եվ հիմա օրինակ նոր իշխանությունը, վրացական երազանքը վիճարկում է այդ որոշումը։ Մենք որպեսի այդպիսի նույնիսկ հերանեկար չունենանք, ճիշտ ենք համարում, որ ժողովուրդը անի։ Սա պիտի լինի մեր ժողովրդի ընտրությունը, նաև ի պատասխան այն շահարկումների, որ գալիս է հատկապես Ռուսաստանից, որ Հայաստանի իշխանությունը եվրոպական արևմտյան հակումներ ունի, բայց ժողովուրդը շարունակում է մնալ բարեկամ, այսպես բանի մեջ, այո, ոգուն համապատասխան։ Պարոն Բաբաջանյան, իսկ հնարավոր չէր հենց փետրվարից մինչև ապրիլ ընկած ժամանակահատվածում, երբ այլ երկրներ ներառվեցին փաթեթի մեջ, եւ արդյոք այդ հնարավորությունը մենք չկորցրեցինք, բայց չթողեցինք։ Ոչ, ես կարծում եմ, նախ մենք այդպիսի հնարավորություն չունենք, քանի դեռ շարունակում ենք մնալ ՀԱՊԿ եւ Եվրասիական տնտեսական միության անդամ։ Են բոլոր դե մարտի 15-ին բարձրաստիճան Պաշտոնյան հայտարարեց, որ պատրաստ են ընդունել հայտը, հա, Հայաստանից։ Այո, եւ բայց Հայաստանը հայտ չի տվել։ Հայաստանը շարունակում է այդ հայտը, եթե նույնիսկ հայտը, նույնիսկ եթե մենք տանք, զուգահեռ պիտի այլ կառույցներից ապահարզան տեղի ունենա։
այո, Եվրամիությունը ահռելի աջակցություն է հանդես բերում Հայաստանին, այդ թվում նաև Եվրամիության դիտորդները, որոնք տեղակայված են Հայաստանի արևելյան սահմանին Ադրբեջանի հետ, գուցե եւ անհնար է պատկերացնել, որ հապ կանդամ երկրում Եվրամիության դիտորդներ կարող էին լինել։ Դա արվել է Միացյալ Նահանգների եւ Եվրամիության ահռելի գործադրած ջանքերի շնորհիվ եւ այն հավաստիացումներին ի պատասխան, որ Հայաստանը իրապես ռազմավարական շրջադարձ է կատարում։ Եվ մենք կարող ենք հիշել հատկապես ինչ իրադարձությունների բերումով դա տեղի ունեցավ 2022 թվականի ապրիլի հայտնի հարձակումը Հայաստանի վրա, Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի հայտնի պատասխանները, որոնց հաջորդեց ՀԱՊԿ գագաթնաժողովը Երևանում, որտեղ ՀԱՊԿ-ը հրաժարվեց նույնիսկ քաղաքական գնահատական տալ Ադրբեջանի գործողություններին։ Դրանից հետո Հայաստանը վճռական, ուրեմն իր աշխարհակահաղակական վեկտորը փոխելու նշաններ ցույց տվեց եւ դրան արագ արձագանքեց Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը։ Հիմա ավելին անելու կարիք կա եւ կարծում եմ, որ իշխանությունը այլևս մի բան պիտի անի։ Ինքը այս նախաձեռնությունը, եթե իրանք իրապես անկեղծ են իրենց հայտարարությունների մեջ, որ Հայաստանը առհասարակ այլևս ՀԱՊԿ-ում անելիք չունի, իսկ տեսանելի ապագայում նաև հասկանում են, որ դրան հաջորդելու է նաև Եվրասիական տնտեսական միության անդամ մնալու նպատակահարմարության հարցի քննարկումը, մենք պիտի ինքներս հիմա ձեռնարկենք, ավելի ակտիվ գտնվենք եւ դիվերսիֆիկացիայի ուղղությամբ քայլեր ձեռնարկենք տնտեսական, քաղաքական, այլ ուղություններով եւ այսօրակարգը կարող է։ Եթե տպավորություն է, որ իշխանությունների չարածը փորձում եք դուք անել քաղաքացիական հետ մեկտեղ։ Իրականում կարծում եմ, որ իշխանությունների արած չարածի հարց չէ, սա քաղաքական դասի առհասարակ իշխանության եւ ընդդիմության համատեղ պիտի այս գործընթացը կազմակերպվեր եւ կարծում եմ, որ եթե մեզ հաջողվի այս ստորագրահավաքով Հայաստանում հանրաքվե անցկացնել, սա կլինի ժողովրդի առաջադրանքն ու հանձնարարականը գործող եւ ապագա Հայաստանի բոլոր իշխանություններին եւ ընդդիմություններին, որ այսպես ենք տեսնում եւ այս ճանապարհն ենք տեսնում Հայաստանի զարգացման եւ հարատեվության համար։ Եվ սա կլինի ուղենիշ, ուղեցույց որևէ իշխանության եւ որևէ ընդդիմության համար։ Իսկ այս քաղաքական օրակարգը կիսում են իշխանությունները, ընդդիմությունը, խորհրդարանական կան այլ համախոհներ։ Համախոհներ շատ ունենք, քաղաքացիական հասարակության, լայն հանրության տրամադրությունները շատ լավ գիտենք, սոցիոլոգիական հարցումներ են ամիսներ առաջ հրապարակվել, մենք գիտենք։ Օրակարգը համախմբել բոլորին վերաբերող համաժողովական, կասկած չունեմ, որ սա մեր ժողովրդին միավորող շատ կարևոր երազանք եւ նպատակ կարող է դառնալ։ Եվրամիության անդամ դառնալու հերանեկարը կարող է միավորել ոչ միայն Հայաստանի ներսում մեր հասարակությանը, նաև Հայաստանից դուրս մեր հայրենակիցներին, որտեվ սա ի վերջո կարող է դառնալ Հայաստանի հարատեվությունը, Հայաստանի անվտանգությունը երաշխավորող, Հայաստանի զարգացումը պայմանավորող շատ կարևոր օրակարգ, եւ ես հավատացած եմ, որ բոլոր են քաղաքական սեգմենտները, այդ թվում նաև ձեր մատնանշած խորհրդարանական ընդդիմություն կոչված, դրանք մարգինալացվելու են ուղղակի այս գործընթացի արդյունքում։ Իրենք քաղաքական ասպարեզում հերանեկար ոչ ունեն այսօր, առավել եւս նրանց ուղղակի քաղաքական ներկապնակից դուրս դնելու ամենաարագ ճանապարհն է առհասարակ այս օրակարգը առաջ բերել եւ քաղաքական մեր միջավայրում այս աղճատված, տրոհված, բովանդակազուրկ այս միջավայրում քաղաքական իրապես որակյալ բովանդակություն բերելու հնարավորություն է։ Այդ բովանդակությունը իր հետ ներքին դիմադրողունակության պաշար կարող է ապահովել մեր հասարակությանը, մեր պետությանը կենսունակ դարձնելու ուրեմն հնարավորություն կարող է տալ, հատկապես եթե Եվրամիության անդամակցության հայտը կարողանանք ներկայացնել, դա իր հետ բերում է բարեփոխումների տնտեսական
կարողությունների, ենթակառուցվածքների ստեղծման MPC line, այսպես բոլոր ոլորտներում, այն ոլորտներում, որտեղ Հայաստանը ունի ահռելի կախվածություն Ռուսաստանից, իսկ մենք կախվածություն ունենք մեր երկրի կենսագործունեությունը ապահովող բոլոր ուղություններով խնդիր այդտեղ, եւ եթե մենք ուղղակի այդ կախվածությունը նվազագույնի չհասցնենք, Հայաստանը ուղղակի էգզիստենցիալ գոյաբանական մարտահրավերների արչև է կանգնած։ Մեր կապը, մեր էլեկտրաէներգիան, մեր ատոմակայանը, երկաթուղին, այս բոլորը ռուսների ուղակի տիրապետության տակ է, եւ եթե մենք քայլեր չձեռնարկենք այդ կախվածությունը շեշտակի թուլացնելու ուղղությամբ, դա կարող է Հայաստանի համար շատ ծանր նստել։ Իսկ Եվրոպան կամ Արևմուտքը պատրաստ են արչակատել, օրինակ, ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիային կամ Ադրբեջանին։ Ես չգիտեմ այդպիսի բան, որ Հայաստանի համար պետք է գնալ արճակատման, բայց ես տեսել եմ, որ Թուրքիան դեմ է եղել, օրինակ, որ ապրիլի 5-ին տեղի ունենա Երակոմ հանդիպումը Հայաստանի, Եվրամիության եւ Միացյալ Նահանգների միջեւ, բայց այդ հանդիպումը տեղի է ունեցել։ Հստակ է, որ Թուրքիան Ադրբեջանը եւ Ռուսաստանը կողմ չեն եղել, որ Հայաստանը սերտացնի իր հարաբերությունները Արևմուտքի հետ։ Եվ դա բնական ռեակցիա պիտի առաջացներ, որ եթե Թուրքիան օրինակ դեմ է դրան, մենք պիտի կողմ լինենք առնվազն։ Եվ ինձ համար անհասկանալի է օրինակ, որ իշխանությունը նախաձեռնողականություն այդտեղ չի հանդես բերում։ Օրինակ ինձ համար հասկանալի է, որ խորհրդանական ընդդիմությունը Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ռուսաստանի հետ նույն, այսպես լադի վրա են իրենք։ Ինչու՞, գիտեք։ Ինչի՞ է օրինակ Թուրքիան ուզում, որ Հայաստանում եւ տարածաշրջանում ուժեղ մնա Ռուսաստանի ներկայությունը, որովհետեւ ինքը հասկանում է, որ Հայաստանի ձգտումները Ռուսաստանին դուրս են բերելու տարածաշրջանից եւ նրա փոխարեն այլ խաղացողներ են գալու, եւ ինքը գիտի, որ Ռուսաստանի նկատմամբ ունի առավելություն, Ռուսաստանի հետ պայմանավորվելու դժվարություն չունի Հայաստանի կյանքերի եւ տարածքների հաշվին, ինչպես եղել է նախկինում եւ ընդամենը վերջերս 2020 թվականին, երբ ռուսները ուղակի ծախեցին Հայաստանը թուրքերին եւ ադրբեջանցիներին։ Դե հիմա էլ ասում են Թուրքիան կլինի խաղացողը։ Իսկ խաղացողը արդեն Թուրքիան կա, ռուսների ձեռքով տարածաշրջանում արդեն խաղացող է, եւ այդ մրցակցությունը դիմակայելու միակ հնարավորությունը Հայաստանի Արևմուտքի հետ, Եվրամիության հետ հարաբերությունների խորացումն է։ Տարածաշրջանում եթե մենք չենք ունենում Եվրամիությանը համարժեք միջազգային իրական խաղացող եւ աջակցող Հայաստանի եվրոպական եւ արևմտյան ձգտումներին, Հայաստանը որպես մանրադրամ ուղակի հենց այսօր Ադրբեջանում այն պայմանավորվածությունները, որ ձեռք է բերում Պուտինը, ուղակի որպես մանրադրամ է տրվելու։ Հայաստանը իր գոյությունը, իր հարատեվությունը երաշխավորելու մի ճանապարհ ունի, եւ դա եվրոպական հեռանկարներն են, եվրոպական ապագան է Հայաստանի, եւ բոլոր այն ընդդումները, որ տարածաշրջայնացումը կարող է Հայաստանի համար ճանապարհ լինել, ուղակի նշեմ, որ դա ոչ միայն ճանապարհ չէ, այլև կործանման ճանապարհ է եւ գերեզմանափոր Հայաստանի պետականության։ Հայաստանը նույնիսկ ծայրագավառ չի լինելու այն միութենական պետության, որի մասին մենք մի քանի տարի առաջ լսում էինք։ Ռուսները ոչ թե միութենական պետության հետ կապված ծրագրեր ունեն Հայաստանի մասով, իրենք անթակույց նույնիսկ իրենց տարբեր ռանգի, այսպես պաշտոնյաներ, Հայաստանը անվանում են Արևմտյան Ադրբեջան, երկրորդելով ադրբեջանցիներին։ Հետևաբար մտածել, որ 3+3 այդ ֆորմատի մեջ Հայաստանը ունի որևէ հեռանկար եւ կարող է այդտեղ մանևրել եւ շանս ունի հարատեվության, ուղակի միամտություն չէ, հանցագործություն է։ Իսկ ինչպիսին են հանրային ընկալումները նաև մարզերում, այսօր դուք Գյումրիում եք։ Մենք դեռ հանրային ընկալումները չենք չափել, պատկերացում էլ չունենք, մենք գիտենք ընդհանուր, այսպես արձագանքներ այն իրողությունների, որոնք արտաքին քաղաքական գործընթացները ստեղծում են, եւ այդ ընկալումների համար ստեղծում են, այսպես բավարար, ուրեմն
մեզ համար, մեր օգտին, Հայաստանի օգտին, այսպես նստվածք են թողնում։ Եթե Պուտինը գնում է Հեյդար Ալիևի գերեզմանին, ծնկում է, ես կարծում եմ դրանից ավելի լավ քարոշչություն մեզ համար ոչ ոք չի կարող անել։ Էլ չեմ ասում, որ Պուտինը գնում է, ուրեմն շահիդների պուրակում գլուխ է խոնարում են զինվորների առաջ, ովքեր հայ զինվորներ են, հայ իրենց հողը պաշտպանող նվիրյալներ են սպանել, սրանից ավելի լավ քարոշություն չի կարող լինել։ Հետևություններ պիտի արվեն, ես կարծում եմ, որ ոչ միայն Երևանում, այլև հատկապես մարզերում սրանից հետևություններ անողներ կան, եւ մենք պատահական չի, որ մեր առաջին այսպես մեկնարկը տալիս են Գյումրիից, Գյումրին շատ նշանային այդ իմաստով քաղաք է, այստեղ ռուսական ռազմաբազան է, եւ հույս ունեմ, որ այս գործընթացների որպես տրամաբանական այսպես շարունակություն պիտի լինի նաեւ այդ ռուսական ռազմաբազան Հայաստանից դուրս բերելու համար, որտեւ դա Հայաստանի պաշտպանության համար չէ, դա թուրքական շահերի պաշտպանության համար է այդ ռազմաբազան այստեղ։ Ռուսաստանի եւ Թուրքիայի շահերը այնքան են այլ ևս միահյուսվել, այնքան են ընդհանուր դարձել, որ մենք այդտեղ որևէ հեռանկար չպիտի փնտրենք, մենք պիտի փնտրենք հակառակը, Եվրամիության անդամ առանձին երկրների հետ ընդհանուր շահեր պիտի փնտրենք, ընդհանուր նպատակներ, ընդհանուր երազանքներ, ընդհանուր արժեքներ, եւ այդ արժեքների ընդհանրությունն էլ մեզ հիմա բերել կանգնեցրել այս օրակարգի առջև։ Ի վերջո մենք ոչ Ռուսաստանի հետ ունենք ընդհանուր նպատակներ, երազանքներ եւ ապագա, որտեղ մենք տեսնում ենք, թե Ռուսաստանը մարդկության դեմ ինչ-որսի հանցագործ ուրեմն վարքագիծ է դրսևորում, ուկրաինական ցեղասպան պատերազմի նաեւ այսպես տեսքով։ Մենք տեսանք, թե Ռուսաստանը ինչ-որսի հանցավոր անգործություն հանդես բերեց 2020 թվականին, 21 թվականին, 22 թվականին, բայց հատկապես Արցախում 2023 թվականի սեպտեմբերին, դրանից հետո ներում չի լինելու Ռուսաստանին, եւ ռուսական որևէ քաղաքականություն Հայաստանում չի կարող հաջողել, անկախ նրանից մենք այս օրակարգով կհաջողենք թե չէ, որ ի վերջո դուք ասում եք հանրային ընկալումները, մենք էլ ասում ենք եկեք գնանք ժողովրդին հարցնենք հայ հանրությունը ինչ է մտածում, մենք չենք ասում մենք ճիշտ ենք եւ երեք քաղաքական ուժ եւ քաղաքահասարակություն պիտի որոշեն, թե Հայաստանը պիտի լինի Եվրամիության անդամ թե ոչ։ Եկեք հնարավորություն տվեք, որպեսզի ժողովուրդը կարողանա ազատորեն գալ եւ ասել՝ ուզում է Հայաստանը տեսնել Եվրամիությունում թե ոչ։ Ուզում է, որ Հայաստանը լինի թե ոչ, որովհետեւ դրանք արդեն հավասարազոր հարցադրումներ են, որտեղ Հայաստանը լինելու այլ ճանապարհ չունի։ Մեզ հստակ ասվել է Արևմուտքի կողմից, դուք եք որոշողը, ուզում եք, որ Հայաստանը ընդհանրապես գոյություն ունենա որպես պետություն, որպես ինքնիշխան սուբյեկտ այս տարածաշրջանում։ Սա է երաշխավորելու Հայաստանի գոյությունը եւ Հայաստանի հերանակարները։ Բոլոր մյուս ճանապարհները, այդ թվում օրինակ ինձ ասում են, ինչու չգնալ Մերսավոր Արևելքի օրինակ ճանապարով եւ Մերսավոր Արևելքում այդպես մի համեստ ներկայություն, նույնիսկ այնտեղ մենք հերանակար չունենք, որտեղ Մերսավոր Արևելքում ուժի իրավունքն է գործում, մենք ինչու ենք ընտրում Եվրոպական միության անդամ դառնալ, որտեղ իրավունքի ուժն է այնտեղ առաջնային, եւ Եվրամիության հովանին ցույց է տվել, թե ինչպես կարող են փոքր պետությունները հաջողված լինել, փոքր պետությունները զարգանալ, եւ սա է, կարծում եմ, նաեւ Հայաստանի զարգացման ուղին եւ ճանապարհը։ Ես հանրային կանալումների համար ինչու հարցրեցի, որովհետեւ երկխոսության մեդիա կենտրոնի լրագրողը հարցումներ էր անցկացրել բնակչության շրջանում, ուզում են Եվրոպա Եվրամիությանը անդամակցել թե ոչ, եւ կարելի ասել հարցումների 60%-ը կողմ է, իսկ 40%-ը կողմ չի, որովհետև արևմտյան արժեքները չի պատկերացնում։ Միգուցե 102-րդ ռազմաբազայի ներկայությամբ էր պայմանավորված, պայմանավորված էր, որ շատ գյումրեցիներ նաև աշխատում են այդտեղ, կամ գյումրեցիների ընտանիքների մեծ մասը գտնվում է Ռուսաստանում, այդ մտահոգություններից ելնելով, այն մյուս մասը
չի ուզենա միանալ եվրո շատ շատ օրինաչափ է ես կարծում եմ դրանք կոնկրետ հարցեր են որոնք վերաբերում են մեր նաև պարտականություններին ժողովրդին հնարավորինս իրազեկել թե իրենց արտագնա աշխատանքի մեկնող հայրենակիցները ինչ այլ ընտրանքներ են ունենալու թե ունենալու են այդպիսի այլ ընտրանքներ թե ոչ թե ինչ արժեքով նրանք կարողանան իրենց ծառայությունները, իրենց աշխատանքը վաճառել եվրոպական միության երկրներում, դա էապես տարբերվող բարձր ուրեմն վարձատրություն է ենթադրում Եվրամիությունում, եթե Հայաստանի Հանրապետությունը կարողանա քվոտաներ վերցնել Եվրամիությունից եւ անհրաժեշտ այդ աշխատանքի կազմակերպումը արտագնա աշխատողներին Եվրոպական միության առանձին երկներ կարողանա ուրեմն նրանց հուսով եմ Քարոզ Արշավի ընթացքում կներկայացնենք։ Ինչ վերաբերում է ռուսական ռազմաբազային, կներեք, ես կարծում եմ, որ այդ ռազմաբազայի շուրջ այնքան իրադարձություններ են տեղի ունեցել վերջին տասնամյակի ընթացքում, որ գյումրեցիները իրենք պիտի ավելի նախանձախնդիր լինեն օր առաջ ազատվելու այս ռազմաբազայից եւ որևէ աշխատանք ռազմաբազայի տարածքում ռուսներից ստացված փող չի կարող ավելի կարևոր լինի քան այն ստորացումը եւ այն նսեմացումը որին մենք ականատես եղանք Պերմյակովի այսօր էլ ընթացող այլ դատավարությունների ուղղակի սպանության այն օրինակներով, որոնք որ կատարվել են ռազմաբազայի զինվորների ձեռքով, բայց հարցը ամենևին այդ զինվորների adekvatության, նրանց գործած հանցանքներին չէ, այլ դրանից հետո ռազմաբազայի ղեկավարության Ռուսաստանի իշխանությունների վարքագիծը, թե ոնց են նրանք պաշտպանում եւ հովանավորում իրենց հանցագործ ուրեմն զինվորականներին ռազմաբազայի ուրեմն զինվորներին եւ ինչպիսի պաշտպանության տակ են վերցնում ուրեմն այդ մարդկանց ցույց տալով որ կուզի հանցագործ լինի կուզի մարդասպան լինի մի ամբողջ ընտանիք վերացրած մեկը լինի էական չի դա իրենց պաշտպանության տակ է լինելու եւ դա կարծում եմ բավարար է որպեսզի մենք հասկանանք թե ինչ ոչրագործ երկրի հետ գործ ունենք, մի երկիր, որը թեև իր աշխարհակաղակական, իր ռազմավարական, այսպես նաև շահերն է հետապնդում այստեղ գտնվելով, բայց չի հարգում այստեղ ներկա ժողովրդի զգացումները, նրա ապրումները, չի կարեկցում եւ չի փորձում ընկալել եւ համարժեք քայլեր անել, որպեսզի կարողանա նաեւ իր ներկայությունը այս կամ այն կերպ լեգիտիմացնել։ Եվ վերջին հարցը 50,000-ը ակնկալվող կհավաքվի թե ոչ, կան մտահոգություններ թե ոչ։ Ամենևին 50,000-ի մասով ընդհանրապես խնդիր չկա։ Ես կարծում եմ, որ 50,000-ը շատ հեշտ մենք երկրում կարողանանք հավաքել, մեզ ավելի շատ պետք է այս առիթը, որպեսզի ավելի շատ շփվենք, կոմունիկացվենք մեր հանրության հետ եւ ավելի շատ իրազեկենք այն խնդիրների, այն հնարավորությունների մասին, որոնք Հայաստանին կտրվեն, Հայաստանը կստանա, եթե մենք այս ճանապարհով կարողանանք գնալ եւ այ հանրության այն 40%-ը, որի մասին դուք նշում եք, մենք այս գործընթացի շնորհիվ կկարողանանք այդ թիվը հնարավորինս նվազեցնել, պակասեցնել, դրա կարիքը կա։ Այ թե ինչ կլինի 50,000 հավաքելուց հետո, դա արդեն կարծում եմ, թե աշխարհակաղակական գործընթացները մեր շուրջ, մեր անմիջական հարևանությամբ, նաև Ռուսաստանի հրահարմամբ Ադրբեջանը ինչ քայլերի կգնա, դա ուղիղ մեզ համար այո կլինի հստակ հանձնարարական, թե ինչ պիտի անենք, օրինակ պիտի գնանք 300,000 ստորագրություն հավաքելու ճանապարով եւ այդ հանրաքվեն իմպերատիվ կերպով այլևս պարտադրելու ուղով, թե օրինակ պիտի այլ գործընթաց քաղաքական մեկնարկենք, որտեղ ակնհայտ է, որ երեք կուսակցություններին եւ քաղաքասարակությանը կարող է իշխանությունը մերժել, բայց 50,000 քաղաքացուն պատրաստ են մերժել, շատ լավ հասկանալով, որ այս քաղաքական ուժերը, որոնք համախմբվել են նաեւ այս նպատակի շուրջ, 2026 թվականին մենք չի բացառվում, որ դաշինքով գնանք ընտրությունների, եւ եթե իրենք իրենց դուրս դնեն այս օրակարգից
եւ իրենք ասեն, որ իրենք այս 50,000-ի ստորագրությունները չեն ճանաչում, մերժեն, իրենք դաշնակցելու են այլևս Քոչարյանի հետ։ Մեզ հետ դաշնակցելու փոխարեն, մեզ հետ հերանկարներ իրենց համար ունենալու փոխարեն։ Իրենք տարբերակ չունեն, իրենք պիտի հիմա որոշեն առաջիկայում իրենք ում հետ են, Քոչարյանի դաշնակցության, Ռուսաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի, որ նույնն է Քոչարյան դաշնակցություն էս ամբողջ տանդեմը, թե առաջադեմ արևմուտքի, ում շնորհիվ այսօր Հայաստանը գոյություն ունի, որտեվ այն ինչ ծրագրել էին նոյեմբերի 9-ի փաստաթղթով Ադրբեջանը, Թուրքիան եւ Ռուսաստանը, այդ ծրագիրը վաղուց արդեն, եթե կենսագործված լիներ, Հայաստան գոյություն չէր ունենալու։ Հետևաբար, այստեղ երկու կարծիք չի կարող լինել։ Մենք նախանձախնդիր ենք լինելու ամեն կերպ, որպես իշխանությանը բերենք այս օրակարգ։ Ես հույս ունեմ, որ մենք արճակատման չենք գնալու, որովհետև նաև կարծում եմ, որ Եվրամիության անդամակցության հերանեկարը ինքը նոր բևեռների բևեռացման, այսպես, բան չպետք դառնա, պատճառ չպետք դառնա։ Հակառակը մեր ատելության, անհանդուրժողականության այս միջավայրը, մտնոլորտը փոխելու սիրով, համերաշխությամբ եւ առաջադիմական գաղափարներով նաեւ այս իրավիճակը փախտահարելու, փոխելու համար ենք բերում այս օրակարգը եւ հրավիրում ենք բոլոր առաջադեմներին եւ սիրո ու համերաշխության կարիք ունեցողներին միանալ մեզ եւ միասին տանել այս օրակարգը առաջ։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Ես հիշեցնեմ, որ Հայաստանի Եվրամիության անդամակցության հանրակրվեի անդրաժեշտության շուրջ զրուցեցի հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի հետ։ Եթերում երկխոսության լսարաններ։ Հաջողություն։